Լևոն Արոնյանի շախմատի պրոցը նախկինում Պեկի կողմից ֆինանսավորվել է, աշխատավարձներ են տվել։ Ինչ է կարծում, սա արդյոք կոռուպցիա չէ, ինչ որ առումը, որովհետև հաշվի առնելով, որ Լևոն Արոնյանը նախկին նախագահի սանիկն է։ Չեմ կարծում, որ կոռուպցիա է։ Ուղղակի տեսեք, եղել է պայմանավորվածություններ, կա շախմատի դպրոց, որը մշակույթի սպորտի և երիտասարդության նախարարության կազմում է, և որոշակի նաև ծախսեր են խնդրել են, որ պետական եկամուտների կոմիտեն ինչ որ ձևով նաև ֆինանսավորի իրենց աշխատավարձը։ Այդ մարդկանց աշխատանքի են ընդունել ուսումնական պոակում մեր և աշխատավարձ են վճարել։ Եթե որ մենք եկանք, տեսանք, որ այդ աշխատավարձները ընդհանուր պոակների կրճատման և օպտիմիզացման այդ ընդհանուր մեթոդաբանության մեջ այդքան էլ չի տեղավորվում, մենք իրենց, եթե չեմ սխալվում, սեպտեմբեր ամսին ասացինք, որ լավ կլինի, որ դուք երիտասարդության սպորտի նախարարության հետ քննարկեք ձեր ֆինանսավորման հարցը, որտեղ մենք ձեզ տեղից հանում ենք։ Սա է եղել ամբողջ քննարկումը։ Որքանով է դա թույլատրելի, եթե հաշվի առնենք, որ աշխատավարձները շատ բարձր են եղել, մինչև 500 հազարիկ։ Թույլատրելի կամ անթույլատրելի հարցը չի սա։ Տեսեք, մարդիկ ստացել են աշխատավարձ, որը որ վաստակել են իրենց աշխատանքով այլտեղ։ Եթե մենք համախմբի մեջ նայենք, այո, եղել է շախմատի դպրոց, և այդ մարդիկ այդ շախմատի դպրոցում իրենց գործունեությունն իրականացնելու համար ստացել են աշխատավարձ։ Այլ բանա, որ մեր պոհակից են ստացել։ Իսկ ամբողջովին օրինական է եղել։ Ինչ եք ուզում ասեմ ես։ Ուզում եմ հասկանալ, օրինական է եղել, դա թե ոչ։ Հանձնարարություն է կատարվել, այսպես ասեմ։ Օրինականա, թե օրինական չի, ուսումնական պոհակում նաև շախմատի ուսուցիչներին են վճարել։ Եվ մեկ հարց, ձեզ ներկայիս նոր ձևավորող կառավարությունում տեսնում եք, թե ոչ։ Այսինքն, ես պիտի տեսնեմ, ես ինձ տեսնում եմ մեր տանը, մնացածը ասենք, ով ոնց կորոշի։